Ամերիկայի Միացյալ Նահանգները կրկին հայտնվել է Հայաստանի ու Ադրբեջանի առ앙քում։ ԱՄՆ բարձրաստիճան պաշտոնյաները մեկը մյուսի հետևից խոսում են նահանգների հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորմանը միտված աջակցության մասին։ Հայաստանում ԱՄՆ-ի դեսպան LinkedIn-ի ազատություն ռադիոկայանի եթերում հայտարարել է, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները Հայաստանի եւ Ադրբեջանի հետ քննարկում է տարածաշրջանի ապահովագրապահական հարցում տեխնիկական աջակցություն դրամադրելու հնարավորությունը։ Իսկ թե ինչ ասել է տեխնիկական աջակցություն Ձոն դեսպանը չի մանրամասնել։ Ադրբեջանում սա մեկնաբանում են իրենց ցանկությունների բրիզմայից։ Այն է՝ Ադրբեջանի հիմնական մասը Նախիջևանի կապող միջանցք, նույնինքը, այսպես կոչված Զանգեզուրի միջանցք։ Իդեպ Ամերիկացի դեսպանը հստակեցրել է ԱՄՆ պետքարտուղար Էնթոնի Բլինքենի Նիկոլ Փաշինյանի հետ հերը խոսազրույցի <b>բովանդակությունը։</b> Պետքարտուղարը պատրաստակամություն էր հայտնել ԱՄՆ, որպես ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահող երկիր, աջակցելու Հայաստանին ու Ադրբեջան Աշխարջանային կոմունիկացիաների ցածման Վաշինգտոնն այսօր լրացարտ ուղարության խոսնակ Նեթ Փրայսի միջոցով վերահաստատել իր աջակցությունը ցանկացած եղանակով ցանկացած արդյունավետ ձևաչափով Փրայսը մանրամասներ է հայտնել տարածաշրջանային տրանսպորտային կապերը վերականգնելու Վաշինգտոնի առաջարկի մասին Pracy Koskov AMN Միսկի խմբի համանախագահը 1994 թվականից, բայց բազմիցս ցույց է տվել, որ պատրաստ է նաև աջակցելու Հայաստանի եւ Ադրբեջանի երկկողմ շփումներին երկարաժամկետ համապարփակ խաղաղության հասնելու համար։ Pracy Koskov-ը այս հարցում որոշակի առաջընթաց կա՝ հայ եւ ադրբեջանցի գործընկերների հետ մշտական շփումների եւ դիվանագիտական բանակցությունների շնորհիվ։ Բացի Բլինկենից, կան պետքարտուղարության մի շարք բարձրաստիճան պաշտոնյաներ, որոնք աշխատում են երեւ և Բաքվի գործընկերների հետ այս գործընթացը շարունակելու համար ասել է Փրայսը